Alexander Nalbandian-ը անկախության մասին երազում էր, երբ 20-22 տարեկան էր. Այդ տարիների նույնիսկ մտքում նման ցանկություն ունենալը մեղք գործելուն հավասար բան էր։ Համարձակներն արժանանում էին սպառնալիքների կամ պատժի։ Alexander Nalbandian-ը բացառություն չէր, այլախոհական գործունեության համար հեռացվեց աշխատանքից։ 21 տարեկան է, գնացքով գալիս է Չեխերի հետ։ Ինձ դիտողություն արին, թե քեզ չես պարան մենպես ինպես պետն է, մենք ազատ երկրից ենք։ Ասեց, ձեր կարծիքով Հայաստանը անկախ չէ։ Ասեցին, չէ։ Ասե, Հայաստանը անկախ կդառնա։ Ասեցին, ռուսները ձեզ չեն թողնի։ Ես էլ ձեռքով ցույց տվեցի հրացան։ Ասեց, այդ է ուրիշ բան։ 70 թվականների երբ անկախության ագիտացիայի անում, մարդիկ ինձ վրա նայում են որպես ալմոլորակայինի վրա։ Գաղափարակիցների թիվը 60-ականներին մեծ չէր, այդ ժամանակ Ալեքսանդրը պատմության ֆակուլտետի ուսանող էր։ Ազգային ազատագրական պայքարի միտքը հանգիստ չէր տալիս, Նալբանդյանը համոզված էր, անկախություն չունեցող ժողովուրդը չի ունենա ոչ պատմություն, ոչ էլ պատմության լավ ուսուցիչ։ Ես գնդակարված դաշնակցականի թոր եմ, որս տանջամարը արի ամբողջ կյանքում աշխիս դեմը տանջվել է, իրա նույնիսկ չեն թողել ինստիտուտ սովորելու։ Գնդակարվածի տղա է եղել, հետո ինքը որեղբոր վրա է ոչ թե գրվել, որ թողնեն ինստիտուտ սովորի, հետո որս հիվանդությունը, հետո իմ անձնական կենսագրությունը այնպիսին էր, որ ես պիտի դառնայի հետևի։ Շատերի համար անկախությունն ու նորից պետականություն ունենալու հեռանկարը անիրականանալի երազ էր թվում։ Ալեքսանդրը, սակայն, համոզված էր, այդ օրը չէր ուշանալու։ Երազանքից իրականություն մի քանի տասնամյակ ձգվեց։ Ժողով ենք անում, այն հետ կապված, ես ասեցի պարուշ, նոյեմբերի 29-ին մենք անկախություն ենք կործրել, այդ օրը մենք տոնում ենք որպես անկախության օր, հիմա անկախություն ենք ուզում, կարող է թուրիմացություն ստացվի։ Մեր անկախություն բարի կողքին ավելացնենք անկախություն ՍՍՄ-ի կազմից դուրս, որ պարզ դառնա, թե մենք ինչ ենք ուզում։ Ալեքսանդրն ասում է, անկախությունը մեզ սկուտեղի վրա չմատուցվեց, մեզանից համառ պայքար և մեծ վճռականություն պահանջվեց, ընտրեցինք սեփական ճակատագիրն ինքնուրույն տնորինելու ուղին, արդյունքում հաղթանակեց համաժողովրդական գիտակցումը։ Կիսաանկախ վիճակ է հիմա մեր մոտ։ Ես չեմ կասկածում, որ Հայաստանը լրիվ անկախ կդառնա, դա 100% է, բայց երբ կդառնա, քանի տարուց կդառնա, դա ժամանակը ցույց կտա։ Ես մի առիթով ասեցի, անկախությունը մորից թանկ է, չորս կողմից ինձ վրա տվեցի։ Նալբանդյանների ընտանիքում օրը տոնական է, հպարտության զգացումն այսօր առանձնակի է դրսևորվում։ 25 տարի առաջ հենց այսօրը վերջապես իրականացավ նրանց և ողջ հայության ամենաբաղձալի երազանքը։ Այսօր փոխադարձ շնորհավորանքների պակաս չի զգացվում, սեպտեմբերի 21-ը ամենասպասված տոնն է։ Վարդյան, մեր ազգային տոնը շնորհավոր։ Շնորհավոր, շնորհավոր, թող միշտ անկախ լինենք երջանիկ ազատ Հայաստանում։ Ազատ անկախ Հայաստան, մեր դարավոր երազանք, ազատ անկախ Հայաստան։ Անի Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։